Ինչ կա ժողովուրդ։ Ասեմ ես թույն ֆոտոները գնում են սաղ Instagram, так что եթե ինձ չեք հետևում, հիմա լրիվ ճիշտ ժամանակն է։ Նախ ուզում եմ մի բան զգուշացնեմ, մյուս վիդեոյում ես վրայից նարրացիա եմ անելու, այսինքն ես վիդեո նկարելու ժամանակ չի խոսում, ի տարբերություն հենց այս պահին, որ նկարում եմ, որ խոսում եմ, բայց ասի միացած վիդեո նկարում ներկայացնեմ, թե ինչի մասին է լինելու։ Ուրեմն սա հարցը հետևյալն է, բավականին շատ մարդ հարցնում է մոտով աղջիկը լնում է կպցնել թե չէ։ Այս վիդեոն տեսնում եք, թե ոնց է իրականում թույն մոտոքշողը, то есть riding red-ը, թույն աղջիկ կպցնում, առանց մի բերան ասելու։ Նայում ենք վիդեոն։ Նախ ասեմ, այսօրը շատ անձրևոտ օր էր, մոտոները արդեն թրջվել է, ու գիտեմ, որ կամերայի վրա կաթիլներ եկա, բայց բան չեմ կարող անեմ այդ առումով։ Իհարկե աղջիկ կպցնելու համար դիմանս որտեղ մանգաս աղջկան, ու ինչ անես որ կպնի, բայց ոնց որ այս դեպքում ենք նայում, իրականում թույն մոտո ունենալը սաղ աղջիկեք ուզում են ժպտան հետդ ու կպնեն։ Հենց այս վիդեոյում դուք ականատես կլինեք, թե ոնց են մարդիկ փորձում կապ հաստատել ձեր հետ։ Ոնց տեսնում ենք, մարդիկ արդեն ուշադրություն են դարձնում աջ ավտոբուսում, ինչպես ջահել մարդիկ, այնպես էլ ավելի տարիքով կանայք, բայց ստեղ դուք տեսնում եք ոնց է rider-ը որոշում չսահմանափակվել դեռ ու ման գալ ավելի իր ճաշակին համահունչ մարդու։ Նկատեք ոնց է rider-ը աջ ու ձախ նայում, ման գալով ավելի համընկնող աղջկա։ Ու մի քանի վայրկյան անց վերջի վերջո գտնում է պոտենցիալ մարդը։ Նայենք ավելի մոտիկից։ Rider-ը արդեն որոշում է քայլ առաջ անի ու ցույց տա, որ ինքն էլ է հետաքրքրված։ Ու ոնց տեսնում եք, ի պատասխանել քմծի ծաղաստանում։ Ստեղ տեսնում եք ոնց է Rider-ը մեքենաների մեջով անցնում մոտենում իր ընտրյալի մոտ։ Իդեպ ասեմ, աղջիկը կամերայով նկարում է այս պահին Rider-ի ուսին գրած հեռախոսահամարը, որը շատ կարևոր է մոտոքշողների համար, այլապես հետագա կապի մեջ մտնելը անհնար կլինի։ Միսիան արված է։ Ժողովուրդ հետ էլ լավ ասում եմ ես էլ ձեզ, թե ոնց կարելի աղջիկ կպցնել մոտոյով, շատ հեշտ է, բայց ամենակարևորը պետք է rider red-ը լինել։ Լավ, իսկ ավելի լուրջ, այդ աղջիկը ընկերուհիներ ու ուղղակի հատը պրոբկում պայտակ իրար տեսակ, պարզում ենք դել տրանսպորտով տուն էր գնում։ Ինչ ասեմ, լայք դրեք, եթե կայֆոտ վիդեո էր, սս բաներ էլի կարամ նկարեմ, share արեք, թող մարդիկ տեսնեն, սովորեմ ոնց կարելի է աղջիկ կպցնել,
ու իհարկե կոմենտ գրեք ձեր պատմությունները աղջիկի հետ։